Մենք ունենք մի իրավիճակ, որ հանրային քրեական հետապնդում հարուցող դատախազը իր որոշման մեջ նկարագրել է մի գործողություն, որ իբր Արշակ Սրբազանը կատարել է այդ գործողությունը, որը թմրամիջոցների իրացման հետ ոչ մի առնչություն չունի։ Այսինքն այն ինչ որ գրել են գործողությունները, եթե օրինակ ենթադրենք դա իրականում տեղի ունեցած լիներ, ապա անգամ այդ պայմաններում հնարավոր չէր լինի Արշակ Սրբազանին մեղադրել այդ հոդվածով։ Սրանից հետո, սրանից բացի կալանքի միջնորդությունը զարթուղի ճանապարհներով գնում հասնում է մեր կողմից շատ հարգված, շատ օբյեկտիվ դատավոր Մասիս Մելքոնյանին։ Մասիս Մելքոնյանը այս հանգամանքներում, երբ հիմնավոր կասկածը բացակայում է իմ նշված հանգամանքներից էլ իմ նշած հիմնավորումներով, այնուամենայնիվ կիրառում է 2 ամսյա կալանք։ 2 ամիսն անցնելուց հետո Շենգավիթի դատարանը հերթապահեր, երբ որ արդեն կալանքի երկարացման միջնորդություն պիտի ներկայացվեր։ Միջնորդությունը ներկայացվում է Շենգավիթի դատարանի տեղեկություններով, այդ միջնորդությունը կրկին զարթուղի ճանապարհներով գնում հասնում է Մասիվի դատարան։ Հույս ունենալով, որ կհանդիպի մեր կողմից շատ սիրելի, շատ հարգված, շատ օբյեկտիվ դատավոր Մասիս Մելքոնյանին։ Բայց բախտները չի բերում, որովհետև Մասիս Մելքոնյանը պարզվում է Հայաստանում չի։ Այլ գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դրանից հետո այս միջնորդությունը նույն զարթուղի ճանապարհներով պտտվում է, գալիս է հասնում է կենտրոնի դատարան։ Կրկին մեր կողմից շատ ավելի սիրելի, շատ ավելի հարգված մեկ այլ դատավոր կարող եք ասելու Կարեն Ֆարխոյանի։ Եվ մենք հավատում ենք, որ Կարեն Ֆարխոյանը կիրականացնի արդարադատություն եւ Արշակ Սրբազանն ազատ կարձակվի։ Պարոն Բաբայան, մակագրում Հավատացիք, չէ՞։ ձեռքով է եղել Ֆարխոյանը։ Այո, ձեռքով է։ Երեք հատուկ ընտրել են, հա։ Եթե չեմ սխալվում 21 թվականին կամ 20 թվականին, եթե չեմ սխալվում, այս իշխանությունը փոփոխություն մտցրեց դատական օրենսգրքում, մասնավորապես որ կալանքների միջնորդությունների քննող դատավորներին նշանակվի ձեռքով եւ ոչ թե էլեկտրոնային համակարգով, բայց միևնույնն է այդ դեպքում էլ կա առանձին կարգավորում, որ նման դեպքում ընդհանրապես պիտի այբենական կարգով ընտրվի եւ ոչ թե կամայական ու մուզի։ Բայց մտավախություն ունեն, որ եթե իրենց սրտի դատավորները չլինեն, այլ որոշումներ կլինեն, դրա համար Ես վստահ եմ դրանում։ Ես վստահ եմ, դուք կարող եք հիշել որևէ քաղաքական ենթատեքստ ունեցող գործ, որը օրինակ մակագրված լինի քիչ թե շատ օբյեկտիվության համբավ ունեցող դատավորի։ Չի եղել նման դեպք, երբեք չի եղել։ Եթե եղած է լինի, վստահաբար օբյեկտիվ եղել այդ որոշումները։ Պարոն Բաբայան, իսկ այս գործով ուղեկցություն եղել է, թե չի եղել։ Դե հիշում եք, որ նախաքննության գաղտնիությունից ելնելով չեմ կարող շատ փակագծեր բացել, բայց կասեմ, որ ոչ, որևէ ուղեկցություն չկա։ Պարոն Բաբայան, իսկ այդ իրական ապացույցը որ օրել է ինչ-որ։ Ես անկեղծ ասած չունեմ տես տեղեկություն, բայց այսօր խոստանում եմ կնիչին կհարցնեմ դատական նիստի ժամանակ։ Չգիտեմ կպատասխանի թե չէ, բայց ես կհարցնեմ։ Եթե ասեց ինչ պատասխանեց կգամ կասեմ։ Որոշակի ազդեցություն անշուշտ կունենա, բայց ասել թե այդ գործել գոյություն չունի, այնքան էլ ճիշտ չի լինի։ Հաշվի առնելով նախորդ նիստը, որը կալանքի նիստ է եղել, հա, կալանավորումից չի եկել դատարան։ Այս դեպքում եւս ենթադրում է, որ նույն հիմնավորումներով են լինելու, եթե այո, խնդրում եմ ասեք դրան որոնք են հիմնավորումները եւ կարծեմ 4 ռիսկ կա, չէ՞, դրանից 3-ից մեկը որն է այդ խոչընդոտել է։ Նախաքննությանը խոչընդոտել։ Ինչպես պետք է խոչընդոտել։ Ասում են հեղինակություն ունեցող անձը կարող է խոչընդոտել, թե ինչի պիտի խոչընդոտի, չգիտեմ։ Ոչ մի կերպ, ուղղակի գրել են գրելու համար։ Ինչ նախաքննական աշխատանքներ են Դե ես չեմ կարող ասել։ Նախ չգիտեմ, որ իմանամ էլ իրավունք չունեմ ասելու։ Պարոն Բաբայան, դուք այսօր միջնորդելու եք կալանքից բացի այլ ընտրական ինչ խափանան, օրինակ տնային կալանքը դիտեք, հա, ընդհանրապես այս դեպքում պիտի որևէ խափանամիջոցի մասին խոսք չլինի, բայց մեր իրականության մեջ այո, միջնորդել ենք բոլոր հնարավոր այլընտրանքային խափանամիջոցները, այդ թվում դրանց համակցությունը, միայն թե բանտային կալանք չլինի, բայց հույս ունենք շատ մեծ, որ հավատում եք, չէ՞ էլի։ Բանել չի փոխվելու, նույնն ալնելու ինչ որ եղել է, որովհետև պատմեցին չի էլի։ Շնորհակալություն։